Պարոն Սարգսյան, գավառի ընտրությունների մասին ձեր տեսակետը, քփմպարտություն կրեց այստեղ։ Իրականում գավառի ընտրությունները անցել են շատ նորմալ, լավ մասնակցություն ա եղել, նորմալ քարոզարշավ անց է ու հաղթող թեկնածուն, գործող քաղաքապետը, կարող եմ ասել, որ նույնպես սատարում է քաղաքացիական պայմանագրի կուսակցությանը և վերջի խորհրդարանական ընտրություններում աջակցել է մեզ։ Ու հիմա մեր գավառի բնակիչ ձեր թեկնածուն ունեիք, Նարեկ Գրիգորյան։ Այո, ունենք մեր թեկնածուն, երկու թեկնածուն ունեիք, ստացվում է։ Կարանք նաև տենց մեկտաբանենք։ Այսինքն քաղաքացու որոշումը կուսակցությունը նաև ձեզ էր ներկայացնում։ Քաղաքացու որոշումը չէ, բայց մեր շատ ընկերներ սատարել են նաև գործող քաղաքապետին, ընկերական կապով, թե նաև հաշվի առնելով վերջի խորհրդարանական ընտրությունները իր ունեցած ավանդը ներդրումը ընտրությունների արդյունքների վրա։ Այսինքն, այսպես ասած, հանգիստ եք, որ իշխանությունը այստեղ իր ներկայացություն ունի, հա, ներկայությունն ունի գավառի համար։ Մենք շատ արդյունավետ աշխատել ենք գավառի գործող քաղաքապետի հետ և առաջիկայում նույնպես շատ արդյունավետ կաշխատենք իր հետ։ Իսկ Վարդենիսի մասով ինչ կասեք, այստեղ շատ ձայներ էր հավաքել, բայց արդեն երկու ժերը հայտարություն են տարածել։ Առաջիկայում կտեսնենք, դեռ ամեն ինչ որոշված չէ։ Այսինքն հայտարություն են տարածել կոալիցիայի մասին, հնարավոր է փոփոխվի։ Այո, ինձ թվում է, այո։ Ինչպես թո հավաքան ու նիստը գա կտեսնենք։ Իշխանության միջամտությամբ։ Ոչ։ Դե հիմա ձեր հայտարությունը այդ մասին է կարծես վկայում։ Ինձ թվում է, որ ավականո անդամներից կարողա որոշեն ու իրենց զայնատան գործող քաղաքապետին։ Հիմա ձեր հայտարությունը կարող է ուղղորդիչ լինել նրանց համար, որպես իշխանության ներկայացուցիչ։ Դեռ ցածր մի տվեք ինձ։